Հայաստանի ոչ մի ղեկավար այդքան մանրամասն Ղարաբաղի հարցի վերաբերյալ դիրքորոշում չի հայտնել, ինչքան ես եմ հայտնել։ Հայաստանի ոչ մի ղեկավար այդքան հաճախ Ղարաբաղի հարցի վերաբերյալ դիրքորոշում չի հայտնել, ինչքան ես եմ հայտնել։ Հայաստանի ոչ մի ղեկավար Ղարաբաղի հարցի կապակցությամբ այնքան հրապարակային եւ թափանցիկ չի եղել, ինչքան Yes Armenia-ը։ Եվ գիտեք ինչ, իմ դիրքորոշումը այդ թվում է այս ամբիոնից։ Այդ թվում է այս ամբիոնից։ Եվ իմ դիրքորոշումները Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումները իրենք գոյություն ունեն, անկանով, ինչքանով դրանք մեր դիրքորոշումներն են։ Այսինքան մեր դիրքորոշումը գույցուն ունի անկախ նրանից թե աշխարհում այլ ուրիշ ինչ դիրքորոշումներ գույցուն ունեն։ Եվ աշխարհում բαρձա որ բազմաթիվ դիրքորոշումներ գույցուն ունեն, անկախ մեր դիրքորոշումներից։ Եվ այս ողջ process-ը, process-ը նրա համար է, որ մենք փորձենք պատասխանել մի հարցի։ Կարող ենք արդյոք մենք մտածնել դիրքորոշումները իրար։ Կարող ենք արդյոք ձևակերպել ընդհանուր դժգոհություն։ Եվ ես էս ամենի չի մեջ, որը շատ հայտնի բանակցային բանաձև է, եւս երկու կարևոր կոմպոնենտ է մտصرը, որ Ղարաբաղի հարցի որևէ լույս ու չի կարող գործնականում դառնալ լույս ու եթե դա ընդունելի չէ Հայաստանի ղեկավարի համար, եթե դա ընդունելի չէ Ղարաբաղի ղեկավարի համար այդ թվում ազգային ժողովի համար այսինքն բացառված է մի իրավիճակ այսինքն դա ոչ թե ինքն բարի ցանկությունից այդ այդ է այդպես դա այդպես է իբնե եթե նույնիսկ նախկինում եղել են իշխանություններ ովքեր մտածել են որ իրեն կստորագրեն եւ կտանեն մի հատ լույս ու կտան իրենք գերագնահատել են իրենց ուժերը ի՞նչ կարող լինել ա, առանց ա, ձեզ Եթե լուսումը կլնի այս գումարման կամ հնարավոր լուսման տարբերակը կլնի այս գումարման խորտանի գործունեության ընթացքում։ Ոնց եք պատկերացնում, դա հնարավոր չի։ Բայց ես ավելի հերոուն եմ, նույնა Արցախի իշխանության եւ ժողովրդի համար, բայց ես ավելի հերոուն եմ գնացել։ Ես ասեմ եմ, որ չի կարող լինել լուսում։ Լուսումը, որը կարող է տեսականորեն իրագործվել, դա լուսումն է, որ ընդունելի է Հայաստանի ժողովի համար, Արցախի ժողովի համար եւ Ադրբեջանի ժողովի համար։ Քանի դեռ այսպիսի լուսում չի ձևակերպվել եւ մենք չենք եկել ասել, որ ժողովուրդ սկզբից իհարկե Հայաստանի անվտանգության խորհուրդը, երկրորդը Հայաստանի ազգային ժողովը։ Ու բնականաբար զուգահեռ հենց սկզբից նաեւ Արցախի անվտանգության խորհուրդը, կառավարությունը, իշխանությունը եւ ազգային ժողովը։ Ասենք քանի մեր դեռ չենք եկել ասել, ժողովուրդ ջան, մենք այ կարծում են, որ կա, եք եք ադ, ենք, որ մենք այսպես լույսում կա։ Եկեք մի հատ դռնփակ nist անենք եւ այդ ձեր լույսում առաջարկենք եւ դուք ասեք, գնանք մենք այդ լույսման թե դե չգնանք։ Իսկ մենք այսպիսի լույսման, այսպիսի առաջարկով գանք, միայն այնը պարագայում։ Երբ որ մենք արտաքին գործերի նախարարը ես տեսնենք, որ ինչ-որ մի տարբերակ կա, որը Սկզբունխորեն կարող է քննարկելի լինել։ Ընթունելի լինել։ Քանի դեռ մենք չենք եկել այն մնացած դիրքորոշումներին։ Իմ դիրքորոշումներ։ Ես նախ կինում հայտնել եմ, եւ ես իմ նախ կինում հայտնած դիրքորոշումներից սկսած 2018 թվականի մայիսի 8-ից, ինչեւ այսօր, հայտնար դիրքորոշումներից ոչ մի բան բացարձակապես, նույնիսկ մի ստորակետ, ոչ պակասացնելու Ոչ էլ մի ովև է ստորակետ ավելացնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ինչպե՞ս է Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Այսօր շատ են գնահատում եւ քննարկում թե Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը ինչպե՞ս է փոխվել եւ ինչպե՞ս է փոխվում։ Կներեք, ես գուցե լավ չեմ իջի, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ոչ թե փոխվում, այլ Հայաստանի արտաքին քաղաքականություն ստեղծվում։ Դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Ուրիշ բան է՝ մի երկիր, որը ինքը բոլոր հարաբերություններում ինքը իրեն դրկավորվելը որպես կների կարտաշանը ճկլասի երկիր։ Եվ ուրիշ բան է, որ կա երկիր, որը ասում է Հայաստանի Հանրապետության ես Հայաստանի Հանրապետության Ժողովրդի ներկայացուցիչն եմ եւ իմ դիրքորոշումների հետ պետքա հաշվի նստել եւ վերաբերվել հարգանքով, այնպես ինչպես մենք մեր բոլոր գործընկերների դիտորոշումների նկատմամբ ցույցաբերում ենք բացառիկ հարգանք։ բացառիկ հարգանք։ Բայց մենք ակնկալում ենք, որ նույն վերաբերմունքը կլինի նաեւ մեր դիտորոշումների նկատմամբ եւ ես ձեզ կարող եմ հավաստիացնել, որ այդպես էլ կա։ Որովհետեւ պարզապես չկա հնարավորություն այդպես չվերաբերվելու։ Ուղակի չկա։ Իմա էս ամեն ինչը լավա վատա։ Օրինակ էս ամեն ինչը ունի ռիսկեր, թե չունի ռիսկեր։ Այո, էս ամեն ինչը ունի ռիսկեր, բայց դա ընտրության հարց է։ Մենք ինչ ենք ուզում։ Մենք որպես երկին ինչպես ենք ուզում դիրքավորվել։ Մենք ուզում ենք դիրքավորվել այսպես ձերքնից գտնված որ կներեք, մի խփեք մեզ Թե մենք ուզում ենք դիρκավորվել մի երկիր, որը անհրաժեշտության դեպքում կարող է նաև ընդունել հարվածներ, եւ անհրաժեշտության դեպքում տալ նաև հակահարվածներ։ Եվ հարաբերություններում լինել այնպեսին, որ չլինել կոնֆլիկտային, լինել կառուցողական, լինել հարգալից։ Իմ դիρκորոշում այս երկրորդն է։ Եվ ես այլ կերպ ողակի չեմ պատկերացնում մնացած արդեն նյուանսներ են ես ես հիմա մի բան ասեմ նայev ներողություն խնդրելով բոլոր մեր մեր դիվանագիտական կորպուսից իսկ ես ինչ եմ ազգում մեր բոլոր ամբողջ դիվանագիտական կորպուսը այս դիրքորոշումը ընդունում եւ հաստանում եւ աճեցնել եւ լիարժեք իրականացնում ա ոչ ոչ Ես ու չգինեմ ես գցե սրա մասին առաջին անգամ ասում, բայց ոչ։ Էլի նույնը։ Արդյոք ես ասում եմ, որ ոչ մեկ չի ընդունում դա։ Ոչ, դա էլ չեմ ասում։ Շատ մեծ եւ շատ լուրջ եւ շատ պրոֆեսիոնալ հատված դա ընդունում է։ Բայց կա նաեւ հատված, որ սականհայ տեսնում եմ, իրանք սովոր են հին ռեժիմում աշխատել։ Իրանք սովոր են, որ պետքա վիզը ծրել հնարավորինս խեղճացած եւ հնարավորինս կրացած գնամ եւ բոլորից ինչ որ բան աղերսել։ Եվ ովև է փշրանք ստանալիս, լինել երջանի, որ այդ փշրանքը ստացել եմ ես։ Իսկ ինքն գնահատականն է իրավիճակի։ Երկու տարվա արդյունքներով եւ որը ոչ թե տպավորությունն է, այլ բազմաթիվ կոնկրետ օրինակներով ես դա գիտեմ, ես դա տեսել եմ եւ ես դա վերապրել եմ նաեւ ցավով եմ։